հերասահակին պետք է սպասի, չի գնա։ Լավ, արի գնանք նստեղ, կանգնենք, մեզ չտենա։ Հերվից, որ մեզ տեսավ, մոտիկ չի գա։ Դե ուզում եմ, որ անանք ստանանք, վախի մեջ մնանք, անդադար վախենանք երևից։ Դրանից իրան ինչ օգուտ։ Լացում ես։ Ներեք ինձ։ Ջրի ցուցմունքը մնաց ուրիշ օր։ Հիմա ուրիշ բան կա խոսալու։